Ասֆալտի փոսալցումները միջ պետական ու հանրապետական նշանակության ճանապարհներին ապրիլի 1-ից սկսված է վարորդներին տեղեկացնում են ճանապարհային դեպարտամենտից։ Քանի որ մայրուղիները վերջին տարիներին հիմնանորոգվել են, մեծ խնդիրներ չեն բացվել, ասում են։ Կառույցի էջում հրապարակվել է, թե աշխատանքը որ տարածքում երբ է ավարտվելու։ Փոսային նորոգման աշխատանքներ մենք շատ չունենք մեր միջպետական նշանակության ավտոճանապարհների, սակայն համեմատական կարգով ունենք այն երկու ճանապարհի Սիսիանի տարածաշրջանում, որ համեմատած շատ է փոսային նորոգման աշխատանքների ծավալները, ունենք դեպի Լեննական հատվածում։ Մայրուղիների փոսերն ու ճաքերը դեպարտամենտում ֆիքսում են իրենց ինժեներների մարզային այցերի միջոցով։ Ցանկը կազմում ու տվյալ ճանապարհը սպասարկող կապալարուին հանձնարարում են ասֆալտի թերությունը վերացնել, նկարել այն, ֆոտոն ուղարկել, որ համոզվեն։ Աշխատող մեխանիզմ է պնդում են նախորդ տարի այդպիսի 3,500 դեպք են ունեցել։ Այս 3 ամիսների ժամանակ արդեն իսկ ֆիքսվել է, արձանագրվել է 914 նմանատիպ թերություններ։ Սեզոնային աշխատանքների շարքում ասֆալտի ջնջված գծանշումներն են թարմացվելու մայիսին, պետք է որ Հայաստան հասնի բացառիկ մի սարք, որը ստուգելու է ներքի որակը, այլևս թույլ չտալով ճանապարհաշինարարները պետության փողերով խոտան գործանեն։ Նախատեսված է 640,000 քառակուսի մետր գծանշման աշխատանքներ, ընդ որում որոշ ճանապարհահատվածներ կապված իրենց ինտենսիվությունից և տուրիստական նշանակությունից ելնելով, գծանշման աշխատանքներ կիրականացվեն այդ ճանապարհահատվածների վրա 2 անգամ տարվա ընթացքում։ Եթե բողոքներին մնա, դեպարտամենտն էլ կարող է բողոքել ճանապարհին, նշաններն իրենք տեղադրում են, մարդիկ հանում տանում, դրանից այգու համար բահ կամ թոնիրի կափարիչ են սարքում։ Հետո էլ դժգոհում, թե մայրուղիները կահավորված չեն, այնինչ միայն 2023-ին շրջադարձ ու արագության սահմանափակում ցույց տվող 3000 մոտ 800 նշան է վերականգնվել, 23000 գծամետրից ավելի մետաղական կողնակ տեղադրվել։ Մահաբեր վթարների առումով ռիսկային ճանաչված ճանապարհային, այսպես ասած, սև կետերից 25-ում ոստիկան կանության հետ միասին երթևեկության բարելավման տարբեր լուծումներ են կիրառել։ Օրինակ, ռուսացույցի տեղադրում այս տարի իրականացրել ենք Երևանից դեպի Դիլիջան գնացող հատվածի, այսպես ասած, ԳԱԻ պոստի մոտ, որ տենց ժողովրդի մեջ մտած է, և M5 ճանապարհի պտղունք ճանապարհի հատվածում ունենք կղզյակներ կառուցած M1 և M3 ճանապարհահատվածների հատման տեղում, աշտարակի տարածաշրջանում։ Նորություն ունեն մայրուղիների գիշերային լուսավորության հարցով։ Երևանից Դիլիջան հատվածում համակարգ անցկացնելու նախագծման մրցույթն արդեն հայտարարվել է։ Այս տարի կհանձնվի պահպանման Թալին լանջիկ ճանապարհահատվածի վրա գտնվող լուսավորության համակարգը, ինչպես նաև Վանաձոր Ալավերդի համայնքով անցնող այդ լուսավորության համակարգը։ Դեպարտամենտի ու մայրուղիները սպասարկող ընկերությունների խնդրանքը վարորդներին մեկն է՝ ճանապարհի եզրերին շինարարական ու կենցաղային աղբ չթափել։ Հերմինե Բաղդասարյան, Լուրեր։